Ելենա Արշակյանի «Հարսնաձորի լեգենդը» սերիալում լարվածությունն ուղղակի արդեն հասել է գագաթնակետին։ Սյուժեն զարգանում է այնպիսի արագությամբ և անսպասելի շրջադարձերով, որ նույնիսկ ամենահավատարիմ հեռուստադիտողներ այլևս չեն կարող կանխատեսել, թե ինչ է սպասվում հաջորդ դրվագներում։ Սերիալում մթնոլորտը դարձել է ավելի մռայլ, առավել դրամատիկ և յուրաքանչյուր հերոսի քայլը կարծես կշռադատված է ոչ միայն սեփական ճակատագրով, այլ ամբողջ ընտանիքների ապագայով։ Նարէն, ով արդեն հոգնել էր Արմոյի ճնշումներից, խաբեություններից և մանիպուլյացիաներից, վերջապես որոշում է վերջ տալ այս ցավալի հարաբերությանը և հեռանալ նրանից հավերժ։ Նա պատրաստ էր դուրս գալ Արմոյի կյանքից, մոռանալ նրա գոյությունը և վերադառնալ իր խաղաղ իրականությանը, որքան էլ որ դժվար լիներ։ Սակայն հենց այդ պահին ամեն ինչ շրջվում է գլխի վայր։ Արմոն սառնասրտորեն ժպտալով միացնում է ձայնագրությունը, որի բովանդակությունը հարվածում է Նարեին ինչպես դանակը սրտի։ Ձայնագրության մեջ լսվելու է Քաջիկի ձայն, ով խոստովանում է մի ճշմարտություն։ Նա պատմում է, թե ինչպես են տարիներ առաջ Սաքոյի՝ Նարեի հոր հետ սպանել Հայկի հորը Աշոտին և հետո թաղել նրա մարմինն անտառում։ Այս խոսքերը ոչ միայն բացահայտում են անցյալի սև էջերից մեկը, այլ փշրում են Նարեի ողջ աշխարհը։ Մի ակնթարթում նա հասկանում է, որ իր ընտանիքի շուրջ կառուցված ամբողջ կյանքը հիմնված է ստի և արյան վրա։ Նարեն հայտնվում է անելանելի վիճակում, նա չի կարողանում հավատալ այն, ինչ լսել է, բայց ձայնագրությունն անհերքելի ապացույց է։ Նրա հայրը Սաքոն դառնալու է գլխավոր կասկածյալն, իսկ Արմոն այժմ ունի գաղտնի զենք, որով կարող է ոչնչացնել ամբողջ ընտանիքը։ Նա գիտի, որ Նարեն այլևս չի կարող պարզապես հեռանալ, հիմա ամեն ինչ իր ձեռքերում է։ Արմոն, որի ձեռքին են հայտնվել այս փաստերը, գիտակցում է իր ուժը և օգտագործում այն առավելագույն չափով։ Այս ամենը Նարեին կանգնեցնում է ծանր ընտրության առաջ։ Կամ նա կմնա իր կողքին, կամ Արմոն կհրապարակի ձայնագրությունը և կկործանի Սաքոյին ու ամբողջ ընտանիքը։ Սա այլևս սիրո պատմություն չէ, սա հոգեբանական պատերազմ է, որտեղ ամեն բառ կարող է վերածվել մահացու զենքի։ Նարեի ներքին վիճակը չափազանց ծանր է։ Նա մի կողմից ցանկանում է փրկել իր ընտանիքը, մյուս կողմից այլևս չի կարող ապրել ստի ու վախի մեջ։ Նրա դեմքին վախն ու ցավը խառնվում են, դառնալով անզորության խորհրդանիշ։ Նա հասկանում է, որ Արմոն ոչ միայն խաբել է իրեն, այլև սպառնում է ամենաթանկ բանին՝ իր ընտանիքի խաղաղությանը, որը վերջին ժամանակներում կորցրել էին։ Այս ամբողջ դրամայի ֆոնին հեռուստադիտողը սկսում է տեսնել Արմոյի կերպարին նոր շերտերը։ Նա այլևս պարզապես չարագործ չէ, նրա գործողությունների հետևում թաքնված են վրեժ, ցավ և երբեմն նույնիսկ անսպասելի հուզմունք։ Արմոն դարձել է իր իսկ ստեղծած խաղի գերին՝ մի մարդ, ով կորցրել է վերահսկողությունն իր ներսի մթության վրա։ Ելենա Արշակյանի ռեժիսորական հմտությունն այստեղ նույնպես արտահայտվում է ամբողջ ուժով։ Լույսի և ստվերի հակադրությունները, երաժշտության լարված տեմպը, հերոսների հայացքներն, ամեն ինչ միահյուսվում է, ստեղծելով մի մթնոլորտ, որտեղ ամեն խոսք ու շարժում կշռադատված է։ Սերիալի այս շրջադարձը ոչ միայն բացահայտում է անցյալի չբացահայտված էջերը, այլև նախանշում է նոր, շատ ավելի վտանգավոր փուլ։ Արմոյի ձեռքում այժմ կան փաստեր, որոնք կարող են ոչնչացնել Սաքոյին և նրա ընտանիքը։ Բայց արդյոք Արմոն կօգտագործի դրանք մինչև վերջ, թե իր ներսում դեռ կա մի փոքր հատված, որը հիշում է մարդկային գթասրտությունը։ Հեռուստադիտողներն անհամբերությամբ սպասում են հաջորդ զարգացումներին։ Նարեի ճակատագիրը կախված է Արմոյի ձեռքերում գտնվող այդ ձայնագրությունից, իսկ Արմոն կանգնած է իր ուժի գագաթնակետին։ Նա վերջապես հասկանում է, որ իշխանությունը, որն ունի, կարող է դառնալ նաև իր կործանման պատճառը։ Սա արդեն պարզապես սերիալ չէ, սա մարդկային հոգեբանության խորքային ուսումնասիրություն է, որտեղ յուրաքանչյուր հերոս պայքարում է ոչ միայն ուրիշների, այլև սեփական մութ կողմերի դեմ։ Եվ հենց այս պատճառով էլ «Հարսնաձորի լեգենդը» շարունակում է գրավել հազարավոր հեռուստադիտողների սրտերը, ստիպելով նրանց ապրել յուրաքանչյուր դրվագով, կարծես իրենք էլ այդ պատմության մի մասը լինեն։ Նարեն կհասկանա, որ Արմոյի հրապարակած ձայնագրություններից հետո իր ընտանիքում քարը քարի վրա չի մնա։ Բացի իր ընտանիքի կործանումից, նա կկորցնի նաև Հայկին, որովհետև եթե Հայկն իմանա, որ Սաքոն է սպանել իր հորը և նա կարծել է այսքան ժամանակ, որ իր հայրն ուղղակի թողել ու հեռացել է, Հայկին այլ բան չի մնում, քան ուղղակի ոչնչացնել Սաքոյին ու նրա ընտանիքը։
Դե ինչ, իսկ մինչ կբացահայտվեն այս եւ այլ շատ հետաքրքիր գաղտնիքներ, մինչեւ Արմոն կորոշի Նարեին ցույց տալ ձայնագրությունը, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի տեղեկացված լինեք շոու բիզնեսյան անցուդարձի նոր հեռուստասերիալներում կատարվող փոփոխությունների մասին եւ ոչ միայն։ Գրեք նաեւ, թե Հարսնաձորի լեգենդը հեռուստասերիալում որ կերպարին ու որ դերասանին եք ամենաշատը հավանում եւ որ կերպարի ու դերասանի մասին կցանկանայիք ավելին իմանալ, իսկ ավելին մոտ ժամանակներում ամենահուզիչ տեսանյութը, որը ցույց կտա, թե ինչ է սպասվում հաջորդ սերիալներում, ընդամենը րոպեներ անց։